Առաջինը իհարկե դա այն ճնշումներն են, որ եղել են արևմուտքի կողմից Ալիևի վրա։ Մենք գիտենք, որ Ադրբեջանը ինչքան էլ իրեն անկախ այսպես ներկայացնի, բայց ոչ մի դեպքում անկախ պետություն չի։ Ալիևը քաջ հասկանում է, որ չենթարկվելով արևմուտքին, նա մեծ ֆինանսական խնդիրներ կարող է ունենալ։ Իսկ երկրորդը նա էր, որ ռուսական կողմը ոչ մի կերպ չէր համաձայնվում այն բանին, որ Ադրբեջանը զավթի Զանգեզուրը։ Իմ կարծիքով քաջ հասկացնել են տվել, որ եթե Ադրբեջանը ներխուժի Հայաստանի տարածք, ռուսական կողմը ստիպված է լինելու գոյություն ունեցող պայմանագրի հիման վրա միջամտի։ Բացի դրանից, ամբողջ աշխարհը հասկանում է, ով որ հսկում է Սյունիքը, նա վերահսկում է ամբողջ Կովկասը։